Կան տեղեկություններ, որ նրանք սկզբում հիացած էին մեր բանակի, եթե չեմ սխալվում, մինչև հոկտեմբերի 4-ը, բանակի մարտունակությամբ։ Կմանրամասնեք, ինչ հիմնավորումներում էին Ռուսաստանի դաշնային փորձագետները եկել այդպիսի եզրահանգման։ Այո, եղել է այդպիսի դրվագ, և ես ինքս եմ, ես հիշում եմ, որ Պաշտպանության նախարարության բունկերում խոսել եմ այդ մասին, և հիմնավորումը եղել է այն, որ մինչև այդ պահը շատ մեծ բանի ճնշման պայմաններում ըստեյության խոշոր որևէ ձեռքբերում ադրբեջանական բանակը չուներ։ Դրանից հետո տեղի ունեցավ 9-րդ պաշտպանական շրջանի ճեղքում։ Խնդրեմ։ Անցած անգամ էլ նշեցիք, որ 90%-ը ճակատի մնում էր կայուն ու իր տեղում, և ճեղքում կար միայն 9-րդ պաշտպանական շրջանում։ Ո՞վ էր 9-րդ պաշտպանական շրջանի պաշտպանության պատասխանատու։ Եթե չեմ սխալվում, Պողոսյան։ Ո՞վ։ Ժիրյալ Պողոսյան։ Չէ՞։ Չէ, չէ։ Արտյոմ Պողոսյան, Արտյոմ Կներ։ Դիվիզիայի հրամանատարն ա եղել պատասխանատուն, եթե չեմ սխալվում, Արուստամյան, թե Արուստամյան, թե Արուստամյան, Կարեն Արուստամյան։ Այդ հարցը ինչ-որ բանում էր, ճշտման է հարցը։ Պարոն վարչապետ, ում առաջարկով է ձեր կողմից արտոնվել, կամ եթե ձեր կողմից արտոնվել, և հոկտեմբերի 7-ի հակահարձակում է 9-րդ ՊՇ-ի հատվածում։ Կան շահարկումներ, ուստի պարզաբանման կարիք կա նաև այս հարցերի վերաբերյալ ձեզանից տեղեկատվություն ստանալու։ Հակահարձակումների նախապատրաստման փուլում Գլխավոր շտաբի նախկին պետը, խոսելով հակահարձակման առաջարկի հեղինակ Սամվել Բաբայանի հետ, հանձնարել է Ջալալ Հարությունյանին ուսումնասիրել տեղանքը, եթե չեմ սխալում, ունի գաղափար, ասաց Ջալալը գնաց նայեց, ասաց աշկս ուտումա, հա, տենց ձևակերպում տվեց, ոնց որ թե ինքը նայվող օպերացիա կարողացնվի, և դա այդ ժամանակ ռազմական ղեկավարության կողմից դիտվում էր, որ դա իրավիճակ փոխվեր ճակատային այդ հատվածում, որտեղ որի մասին նաև Ալեքսանյանը հարցադրում արեց։ Երբ ստացել է Պաշտպանության բանակի հրամանատարի դրական պատասխանը, նախաձեռնել է հակահարձակումը։ Պարոն Փաշինյան, ձեզ այս ամենը զեկուցվել է, կմարմասեք այդ հանգամանքները։ Ես ամսի 2-ի հետ էլ կապված հարց ունեի, բայց հետո, երբ որ նորից հանձնաժողովի անդամների այդ փորձագետները ճշտեցի, 2-ը անհաջող մի փորձ էր եղել ամսի 2-ին, ընդհանրապես 2 տանկ ա խփել, հիշեցին Կոնի Գասպան ասում էր, և այդ որոշումը կասեցվել է ամսի 7-ին, նոր մշակված, ուրեմն հակահարձակման գործողությունը փորձել է իրականություն դարձրել, խնդրեմ։ Այո, ես տեղյակ եմ հանգամանքներից, և ահա թե ինչպես։ Եթե չեմ սխալվում, ամսի 5-ին, հոկտեմբերի 5-ին, էլի ամսաթիվը կարող է 1-2 օր սխալվեմ, կամ 5-ին կամ 6-ին, ես եղել եմ Ստեփանակերտում, և եղել եմ Պաշտպանության բանակի հրամանատարական կետում, և այդ ժամանակ արդեն 9-րդ պաշտպանական շրջանի ճեղքումը տեղի էր ունեցել, և այնտեղ է եղել Լեռնային Ղարաբաղի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Եվ ես ասել եմ, հարգելի գործընկերներ, իրադրությունը վատ է, վատ տարածել է, ինչ առաջարկներ կան, որ կարելի է անել։ Ընդ որում, հասկանալով լրջությունը իրադարձան, ես գնացել եմ այնտեղ, ոչ թե այստեղից հեռախոսով փորձել եմ կամ կապի այլ միջոցներով։ Եվ այդտեղ Լեռնային Ղարաբաղի անվտանգության խորհրդի քարտուղարը հանդես ա եկել առաջարկությամբ, որը գիտեք, որ Պաշտպանության բանակի հրամանատար ա եղել Սամվել Բաբայանը, հանդես ա եկել առաջարկությամբ։ Իմ առաջին քննարկումից հետո, այսինքն խոսքը նրա մասին էր, որ 9-րդ պաշտպանական շրջանի ճակատը վերականգնել ըստեյության, մանրամասները այնքան հրապարակվել, քննարկվել է, և ընդ որում այնտեղ շատ շահարկվում է, որ չգիտեմ, Փաշինյանն ասել է, որ բանը Սերժ Սարգսյանը Լելեթեփեն կորցրել է, պետք է գնալ, դա բացարձակ ընդհանրապես տենց թեմա չի եղել,
Այսինքն դա իրանցան այդ ոչ մի կապ չունի։ Որ հաստատելա նաև Սամուել Բաբայանը, որպեսզի որ այդպեսի լելե թեփեի թեմա չի եղել այդ պլանավորման մեջ։ Ունի Գասպարյանը նույնպես։ Շատ լավ, ավելի լավ։ Որից հետո ես կարճ քննարկումից հետո ինձ համար կարևոր ա եղել գլխավոր զինված ուժերի գլխավոր շտաբպետի կարծիք։ Եվ ես ուզում եմ ձեզ մի բան ասել, հարգելի գործընկերներ, ես չգիտեմ դա ինչքանով ա սխալ իմ կողմից, ինչքանով ա ճիշտ, բայց ես օբյեկտիվ և սուբյեկտիվ հանգամանքների բերումով զինված ուժերի գլխավոր շտաբի պետում, պետի պաշտոնում գտնվող մարդկանց հավատացել և վստահել եմ գրեթե անվերապահորեն, որովհետև ինձ համար ընկալելի չի եղել, թե ինչպես կարող ա, նախ այդ մարդիկ ինչքան էլ իմ կողմից, կապ չունի իմ կողմից նշանակված, ես իրանց ինչքանով եմ ճանաչում, ինչքան, այն փաստը, որ իրենք կրում են Հայաստանի Հանրապետության ուսադիրներ, գեներալական, ինձ համար արդեն դա վստահության կանխավարկածի շատ մեծ բանը, ավանսը։ Եվ ասել եմ նաև, և ուզում եմ էլի կրկնեմ, որ սա ըստեյության շատ երկար գործոն ա եղել, գուցե չգիտեմ դա ինչքանով ա ճիշտ և ինչքանով ա սխալ, մինչև այդ վստահությունը ամբողջությամբ չի խաթարվել։ Եվ ընդ որում խաթարումը կապված ա կոնկրետ դրվակների։ Եվ ես այնտեղից կապ եմ հաստատել Օնիկ Գասպարյանի հետ։ Ասել եմ, որ պարոն Բաբայան, եթե չեմ սխալվում, պարոն Բաբայանին եմ խնդրել, ասել եմ, պարոն Բաբայան, ձեր գաղափարը ներկայացրեք։ Օնիկ Գասպարյանը ասել ա, որ տրամաբանություն կա մեջը, և ինքը կարծում ա, բա ես ասել եմ, բա որ տրամաբանություն կա մեջը, հիմա ոնց որոշում կայացնենք, անենք դա, թե չանենք դա։ Ինքը ասել ա, որ ինքը կարծում ա, որ պաշտպանության բանակի հրամանատարը պետք է առաջարկը բան անի, պլան ձևավորի, և ինքը գնատի այդ պլանի իրագործելությունը, ինչքան, դա իրագործելի ա, հնարավոր ա, թե հնարավոր չի։ Ես ասել եմ շատ լավ, ուրեմը պարոն Գասպարյան, երբ որ կամ դրական, կամ բացասական որևէ որոշում կլինի, ինձ կտեղեկացնեք, դա լինում ա, թե չի լինում։ Այսինքն, դա ինչ հանշանակում, որ քաղաքական առումով ես խնդիր չեմ տեսնում և քաղաքական առումով ես բան չեմ անում, չեմ արգելում, դա անե, բայց ռազմական մասով, զինվորական մասով պետք ա ռազմական պաշտոնյաները, իրավասունները որոշեն։ Եվ հետևաբար քաղաքական մասով ես խնդիր չեմ տեսնում, բայց անել թե չանել պետք ա որոշի ռազմական ղեկավար, որը կարծում եմ ճիշտ ա, որովհետև ես չպետք ա ասեմ, այ դու ստեղից, այնտեղից, որովհետև պատեհ չի և պատշաճ էլ չի։ Եվ որից հետո ես չեմ հիշում, երբ այդ օրը ես արդեն Երևանում էի, վերադարձել էի, և Օնիկ Գասպարյանը ինձ ասեց, որ որոշում ա կայացվել, որ այդ օպերացիան պետք ա իրագործվի։ Հետագայում արդեն, երբ որ այդ դրվագի մասին ես նորից խոսել եմ, այդ նույն բառապաշարը նաև իմ աշխատասենյակում, երբ որ մենք երկուսով ենք եղել, նույն բառապաշարով նաև ինձ ա ներկայացրել պարոն Գասպարյանը, ինքը ասել ա, թե այդ բառը ես չգիտեմ ինչքանով ա հասկանալի այլ մեր մարզերի բնակիչներին, բայց Իջևանում տենց արտահայտություն կա, աչքդ ուտում ա, թե չի ուտում, ինչ նշանակում ա իրատեսական ես համարում, թե իրատեսական չես համարում, և ինքը նույն բառերով ինձ ներկայացրել ա, որ հետո ինքը Ջալալ Հարությունյանին խնդիրը տենց ա դրել, ասել ա, տես աչքդ ուտում ա, թե չէ, որից հետո Ջալալ Հարությունյանն ասել ա, որ այո։ Եվ նաև ես տեղյակ եմ, որ
Այդ դրվագով քրեական գործ կա հարուցված եւ քննություն է իրականացվում եւ ամենևին փաստ չէ, որ դա չհիմնավորված եւ անիրատեսական, անտրամաբանական ինչ-որ մի բան է։ Շնորհակալություն, հարցեր ես դրվագի հետ կապված։ Անդ որում ես նաեւ հետագայում ես գիտեմ, որ նաև Սամվել Բաբայանը դրվագի հետ կապված նաև հրապարակային հարցազրույց է տվել, որ կարծում եմ պատկերը ամբողջացնելու համար կարող է օգտակար տեղեկատվություն պարունակել իր մեջ։ Վաղ Ալեքսանյան, հետո Արմեն Խաչատրյան։ Հենց պարոն Բաբայանի հարցազրույցից պարոն վարչապետ, այնտեղ նշվում է, որ երկու բրիգադ էր հարցազրույցում նշվել, որ երկու բրիգադ պետք է մասնակցեր գործողությանը, հետո հանգամանքների բերումով բրիգադներից մեկը փաստացի հրաժարվում է կատարել գործողությունը, ու այսինքն այն մյուսը մնում է միայնակ բրիգադու, այդպես օպերացիան ձախողվում է։ Այս հրաժարված բրիգադի հրամանատարն ով էր։ Պարոն Ալեքսանյան, եկեք թող նախաքննությունը պարզեց հարցերին։ Ես գիտեմ ով էր այն բրիգադի հրամանատար տանկային, որին մեղսագրվում է կամ վերագրվում է հրաժարումը, բայց եկեք, քանի որ քաղաքականության հետ կապեր ունի, եկեք, ես չեմ ուզի, որ քաղաքական շատ լավ բաներ։ Արմեն Խաչատրյան, ըստ երևույթին կապված է Ալեքսանյանի հարցի հետ, ձեզ ինչ են զեկուցել այս օպերացիան գործողությունը տապալելու պատճառների մասին, տապալվելու պատճառների մասին, ինչ զեկուցել։ Ինձ հետ են զեկուցել, նախ ինձ ընթացքում զեկուցելն էր, որ ամեն ինչ նորմալ գնում է, բավականին երկար ժամանակ, և մի X պահի զեկուցել են, որ պարոն Ալեքսանյանի նշած բրիգադը չի կատարել խնդիրը, և ընդ որում խնդիրը չկատարելու տրամաբանությունը հետևյալն է, որ նույնիսկ մարտի չի բռնվել, այնտեղ ինչ որ բան է եղել, չգիտեմ, այդ դրվագները քրեական գործով դիտել, պետք է պարզել դա սարկած դրվագ է, թե իրականում ամեն ինչ այդպես եղել, այսինքն պատճառաբանություն է բերվել, այսինքն կեղծ ինչ որ պատճառաբանություն է բերվել խուսափելու հրամանը կատարելուց, թե չէ, եւ այլն, եւ ինչքան գիտեմ, հենց դա է նաեւ քննության առարկա։ Ես ինչ էի հարցը տալիս, որ նաեւ պարզելնի, որտեւ մենք քիչ առաջ խոսեցինք այն մասին, որ պատերազմում պարտության հանգամանքները որոշակի ներքաղաքական կոնտեքստ գուցե եւ ունեցել են, ու այս կտրվածքով էր իմ հարցը բան վարչում։ Ահա, եթե, բայց եթե այդ կոնտեքստն եք ուզում տալիս, ես չգիտեմ ինչքանով է պատե այդ տրամաբանությամբ նայել, և ուզում եմ հիշեցնել, որ ընդդիմադիր գործիչներ կային և կան, այսինքն գործիչները կան, որոնք 21 թվական իրադարձությունների ժամանակ ասում էին, որ եթե ճիշտ եմ հիշում, որ զանգում էին գեներալներին, ասում էին, ստեղ է ձեր թշնամին, բայց ես ուղիղ կապի մասին տեղեկություն չունեմ այդ դրվակների, որտեղ անկեղծ ասած նաև ձեզ նախաքննության գաղտնիքներին չեմ տիրապետում, բայց վարկած, այդ վարկածը կա, ես այդ վարկածը կոնկրետ ինչքանով կոնկրետ դրվագի հետ կապ, դա առանձին թեմա, բայց ես ասացի, որ տենց վարկածներ իհարկե կան, և այստեղ հնչած դրվագներ կան, որոնք իրանք առանձին տենց հնչում են, կարևոր են, բայց իրանք առանձին մի բան են նշանակում, բայց եթե հանկարծ պարզվի իրանք իրար հետ, այսպես ասած, բան ինտեգրվում են, դա լրի ուրիշ բան կարա նշանակի։ Ես կարծում եմ, որ մեր աշխատանքի վերջնամասում մենք ունենանք հնարավորություն քրչական կոմիտեում քննված գործերի, ավարտված գործերի հետ կապված տեղեկությունն էլ ամբողջացնենք, որովհետև եթե դրանք առնչություններ ունենան, լրիվ պատկերը դառնում է այլ բովանդակությամբ։